կողմից։ Անչափ բարդ եւ անշնորհակալ գործ է պարոն Կոչուբաևից հետո խոսել իրավական գործընթացների մասին, դրա համար ես հավանաբար դեռ կմնամ ԲԴԽ-ի գործողությունները մեկնաբանելու, իսկ ինչ վերաբերում է մարդու իրավունքների եվրոպական դատարանի, այսպես ասած, իշխանական եւ մերձիշխանական ֆեյքերի, ֆեյք բողոքների եւ ճակերտավոր իրավաբան գիտնականների կարծիքներին, ես ուղղակի զուտ քաղաքացիական տեսանկյունից մի նկատառում ունեմ։ Շատ ավելի հուժկու է լինելու ապտակը, երբ հայցի չապահովվելու դեպքում, երբ այսօրվա իշխանությունները իրենց հակասահմանադրական եւ հակաօրինական քայլերը հասցնեն ավարտին եւ դրա արդյունքում, վերջնարդյունքում եվրոպական դատարանը տա իր վճիռը իշահ 3 դատավորների եւ Հրայր Թովմասյանի եւ այդ ժամանակ արդեն առաջանա պետությանը վնասների փոխհատուցման խնդիր, որը մեր բյուջեի հաշվին փաստացի մենք ստիպված ենք լինելու նույն հաստիքի վրա երկու տարբեր մարդկանց վճարելու են մարդիկ, ովքեր հիմա հակաօրինական ճանապարհով ընտրվելու են ՍԴ դատավորներ եւ այն մարդկանց, ովքեր փաստացի իրենց հարկադիր պարապուրդը պետության հակաօրինական գործողությունների արդյունքում կորցրած են լինելու բազմաթիվ գումարներ իրենց աշխատավարձի տեսքով, հավելավճարների եւ այլն, եւ պետությունը ստիպված է լինելու այդ ամեն ինչը փոխհատուցել, այսինքն այդ ապտակը ստանալու է մեր պետությունը ինչի համար, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը եւ իր տգետ ոչ կայացած իրավաբան թերուսների խումբը որոշել է, որ հնարավոր է Հայաստանի սահմանադրության հետ վարվել այնպես, ինչպես նրանք վարվում են, չգիտեմ, Սառնարանում գտնվող որևէ մթերքի այսպես կտրել եւ որոշել, որ սա հնարավոր է իրենց ցանկությամբ կամ իրենց գերագույն գլխավոր հրամանատարի սրտի կամքով բոլոր գրիչ նվիրողների կամ նրա խոսքը չլսողների հետ վարվել այսպես, սակայն ի վերջո գոյություն ունի մասնագիտական նորմալ հանրույթ, ով տվել է իր գնահատականը, գոյություն ունի մասնագիտական Վենետիկի հանձնաժողով, ով տվել է իր գնահատականը, եւ ես չեմ կարծում, որ վերջնարդյունքում մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը տարբերվելու է իր էությամբ կամ ոգով կամ մտածելակերպով Վենետիկի հանձնաժողովի տեսակետից, որովհետև ի վերջո սրանք փոխկապակցված եւ սերտ համագործակցող իրավական կառույցներ են, որքանով որ ես եմ պատկերացնում իրավաբանությունը։ Տեսեք, ես մի փոքր ավելի հետ գնամ, որպեսզի ավելի հասկանալի ու ընթերնելի լինի ոստիկանության այսօրվա ձեռագիրը, որովհետև դա եզակի օրինակ չի, մենք համարյա թե ամեն օր ականատես ենք լինում, օրինակ դուք երեկվա տեսանյութ եք ասում, ես երեք շաբաթ ավելի զազրելի տեսանյութ տեսել, Ստեփանավանում տարեց թոշակառու մարդկանց նկատմամբ էր բռնություն գործադրվում կամ առնվազն անհամաչափ ուժի գործադրում, բայց տեսեք, իշխանությունը ոստիկանությանը, քաղաքական իշխանությունը ոստիկանությանը տվել է համապատասխան մեսիջները։ Ամեն ինչ սկսվեց, երբ անմեղսունակների իշխանությունից Ոմն մարզպետ հայտարարեց, որ ոստիկանությունը միշտ ծառայել եւ այսօր էլ ծառայում է քաղաքական իշխանություններին։ Դրան հետևեց Նիկոլ Փաշինյանի արձագանքը կամ մեսիջը ոստիկանությանը, որ ոստիկանությունը ոչ թե իրավապահ մարմին է, այլ ուժային կառույց։ Հետևաբար նա ու դրանից հետո փոխեց ոստիկանապետ։ Հետևաբար նա ուղիղ ձևով հրահանգեց ուժ գործադրել եւ ոչ թե իրավունքի գերակայություն պահպանել երկրում, այսինքն այսօրվա քաղաքական իշխանությունները խրախուսում են ոստիկանության կողմից քաղաքացիների նկատմամբ բռնությունը։ Եվ հետևաբար քանի որ նաև ունեն այսօր բյուջե լցնելու խնդիր եւ ցանկացած կերպ պետք է այդ հնչեղ դեպքերով, այսպես ասած, որպես մահակ օգտագործել ժողովրդի վրա, որովհետեւ ես ինչքան էլ չընդունեմ, որպես քաղաքացի դիմակների այս դիմակահանդեսը կազմակերպված իշխանությունների կողմից, ամեն դեպքում իմ կնոջը, մորը, քրոջը տանից դուրս գալուց հորդորում եմ, որ անպայման կրեն դիմակ, որպեսզի չհայտնվեն նման իրավիճակում, երբ մի ոստիկան նրանց նկատմամբ ուժ գործադրի եւ ես որպես տղամարդ ստիպված լինեմ լցվել վրեժով եւ այլն։ Այսինքն այդ ամեն ինչից խուսափելու համար եւ տեսեք այստեղ փաստորեն իշխանության այդ գործելավոճը, որով վախացնում են հասարակությանը, որ դիմակի համար մենք կարող ենք ձեզ փռել ասֆալտներին, աշխատում է։ Իսկ այդ ամենի հիմնական նպատակն ու պատճառը բնականաբար ինչպես մամուլում շրջանառվում է եւ ինչպես իմ ներքին համոզմունքն է, տաշիր տեքստիլի կարած Նիկոլ Փաշինյանի բարեկամի արտադրությունը խրախուսելուն ուղղված դիմակների վաճառքն է։
Դրան է ուղղված նաև կառավարության, այսպես շոուները նախարարների դիմակներ բաժանելու եւ այլն, որովհետեւ այս մարդիկ ունեն դիմակ վաճառելու խնդիր, դա անթաքույց ներկայացնում են հասարակությանը, ինչպես նաև վերջերս հայտարարեցին, որ ցանկանում են դիմակների վրա նաև նշել ամսաթիվը եւ ժամը, որպեսզի մարդը հնարավորություն ունենա նույն դիմակը ենթադրենք 1-2 օր շարունակ կրելու։ Այսինքն խնդիրը հստակ է, պետք է բոլորով ազգաբնակչությամբ աշխատենք եւ գնենք տաշիր տեքստիլի արտադրած որակյալ դիմակները, որպեսզի մեր հպարտ վարչապետը առանց այն նրա որդին արդեն վերադարձել է բանակից եւ բնականաբար ծախսային առումով ընտանիքի հոգսերն ու ծախսերը շատացել են, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր վարչապետի ֆինանսական կայունությունը կարողանանք տեղը պահել, բնականաբար նրանց նաեւ ցանկություններն են մեծացել, այդ ամեն ինչը հագուրտ տալու համար ես որպես քաղաքացի խոստանում եմ օրական 1-2 դիմակ կառնեմ, որ հանկարծ սոված